Խաղաղություն ձեզ, սիրելիներ, Ղուկասի ավետարանի մեջ Տեր Իսուս Քրիստոս ասում է. Բայց ասում եմ ձեզ, իմ սիրելիներին, մի զարհուրեք նրանցից, որ մարմինն են սպանում, և դրանից հետո ավելի բան անել չեն կարող. Այլ ցույց կտամ ձեզ, թե ումից պետք է վախենաք. Վախեցեք նրանից, ով սպանելուց հետո գեհեն նետելու իշխանություն ունի. Այո, ասում եմ ձեզ, վախեցեք նրանից. Այո, սիրելիներ, թերևս կյանքում մենք մեր մարմնական ապահովությունը ունենալու համար շատ բաներից վախենում ենք։ Եթե չենք էլ վախենում, գոնե զգուշանում ենք, որ հանկարծ մեր մարմնականը չվնասվի, մեր նյութականը չվնասվի, մեր ունեցվածքը, մեր սեփականությունը հանկարծ ու հանկարծ որևէ վնաս չունենա։ Եվ Տեր Իսուս Քրիստոս այսօր ասում է, որ մի վախեցեք նրանից, ով մարմնի վրա իշխանություն ունի։ Դուք վախեցեք նրանից, ով ձեր հոգիների վրա իշխանություն ունի։ Որովհետև եթե հետևենք մարմինը սնելուն, պահելուն, փայփայելուն, նյութականը ունենալուն, այս աշխարհի մեջ տեղ ունենալուն, կմոռանանք, որ մենք ունենք հոգի, որը առավել կարևոր է հավիտենությունը ժառանգելու համար։ Եվ սիրելիներ, այստեղ է, որ պիտի աստվածավախությունը մեր անձերի մեջ մտնի, որովհետև Տերը ինքն է իշխում մեր հոգիների վրա, Տերն է մեր հոգիների, և ինքն է որոշում, արժանանալու ենք մենք փրկության, թե ոչ։ Այնպես որ փրկությունը հոգուց է գալիս, հոգևոր արթնությունից է գալիս և հոգևոր ամրությունից է գալիս։ Մարմինը սնենք ըստ պատշաճի, բայց հոգին էլ համապատասխանաբար, բավարար սնունդով առողջ պահենք, հոգևոր սնունդով, որպեսզի երբ կա ժամանակը, արժանանանք այն հավիտենական կյանքին, որ Տերը պատրաստել է մեզ բոլորիս համար։ Աստված օրհնի ամենքիս։